Եվրամիությունը այս ռազմավարական գործընկերության հաստատմամբ կանաչ լույս է վառում անդամ երկրներին, որ Հայաստանը մեր դաշնակիցն է եւ նրա հետ կարող ենք արդեն ռազմավարական գործընկերություն հաստատել։ Եւ այդտեղ հատկապես կարեւոր է անվտանգությանն առնչվող կտորը, թե Եվրամիության հետ եւ թե անդամ երկրների հետ, ընդհուպ Գերմանիայի հետ մենք ռազմատեխնիկական համագործակցության շուրջ պայմանավորվածություն ենք ձեռք բերել։ Իսկ Գերմանիան այն կարևոր առանցքային դերակատարներից է։ Ինքը առաջատար երկիրն է Եվրամիության եւ Գերմանիայի հետ ունենալ ռազմավարական գործընկերություն կնշանակի Եվրամիության հետ ունենալ երաշխավորված կայուն ռազմավարական գործընկերություն։ Ի դեպ, մենք դեռ Ֆրանսիայի հետ չունենք նույնիսկ ռազմավարական գործընկերություն։ Գերմանիան այստեղ առաջ ընկավ։ Հույս ունեմ, իհարկե, առաջիկայում մենք այդպիսի խոստում է եղել, որ մենք կունենանք Ֆրանսիայի հետ ռազմավարական գործընկերություն, բայց Գերմանիան ունի ահռելի կարևորություն, եւ Ֆրանսիան շահագրգռված էր, որպեսզի Հայաստանը իրենից բացի նաև այլ գործընկերների հետ Եվրամիության հաստատի գործընկերություն ռազմավարական, եւ մենք Նիդերլանդների հետ վերջերս ունեցանք ռազմավարական գործընկերություն, առաջիկայում այլ երկրների հետ եւս նախատեսվում է հաստատել ռազմավարական գործընկերություն։